Լավ թռար, հետ եկար։ Իո, սկանչ։ Իսկ ես գտել եմ հարցում, թե ինչն է ամենաշատը նյարդայնացնում ինքնաթիռում մարդկանց։ Ասեմ, որ երեխայի լացը։ Ահա։ Եվ ես հպարտ եմ, որ իմ երեխան չի լացել երկու թռիչքների ժամանակ։ Նայ, լացող երեխան երկրորդն է։ Չգիտեմ, սպասարկումը կա։ Կողիդ մարդկանց հետ կապ ունի։ Խարվածում են ապեր, աթոռի տակ։ Առաջինը հետ, ահա։ Ահա։ Բողոքում են ինչ-որ բանից անդադար, չգիտեմ։ Իսկ քո կողը ով էր նստած։ Կինդ։ Ես կողքս նստած էր, երկու թռիչքի ժամանակ ինչ-որ տարիքով կին էին նստած։ Իմ հետ, որովհետև էս եղել է այս չորրորդը։ Կողքդ նստած է եղել։ Ու գլուխը տանում են պրոստը իրանց կյանքի պատմությունները, այո։ Իրանց կյանքն են պատմում ուրեմն, իսկ երեխաները մի բան էլ են անում, բացի լացելուց։ Հեռախոսով բարձր խաղ են։ Քո հետ չի եղել, որ հելնեն վազեն միջանցքով պրոստը ասենց գնան գան, չէ՞։ Երբ որ այդ երեխեն վազում է, ով է մեղավոր, որ այդ երեխեն վազում է։ Օ, մայրը որ գոռում է։ Կան ուշադիր ծնողները, որ թողում են իրանց երեխեքը վախտի բրուխտի։ Բացի թողնել, ապե, նենց բառեր էին օգտագործում, որ ասենց հեսա կտամ։ Մնաց մի հատ, երրորդը։ Ճամպրուկի բանի հետ կապված, չգիտեմ։ Երրորդը ես երբեք չէի ասի, լավ սենց ասեմ դու։ Դե հոտի հետ է կապված ուրեմն, հոտն է։ Մարդկանց վրից վատ հոտ է գալի ուղղակի։